Դիմորդների թիվը նախորդ տարվա համեմատ պահպանվել է, 1-2 մասնագիտության գծով ավելացել։ Սա այն դեպքում, երբ մարզերից հատկապես արտագաղթ կա, և վարչության պետ այնուամենայնիվ արձանագրում է, ոլորտի նկատմամբ հետաքրքրությունն աճել է։ Աշխատաշուկայում պահանջարկը մի շարք մասնագիտությունների հանդեպ աճել է և պայմանավորված, որ տարբեր տնտեսվարող սուբյեկտներ են առաջացել և արդյունաբերության ոլորտում, և գյուղատնտեսության ոլորտում, և սպասարկման ոլորտում, տուրիզմի ոլորտում, բայց նաև շատ լուրջ ազդեցություն է ունեցել իրականացվող բարեփոխումները, տարբեր ծրագրերը, տարբեր մեր միջազգային կազմակերպությունների աջակցությամբ, դրանք նույնպես նպաստել են ոլորտի նկատմամբ հետաքրքրությունը երիտասարդների շրջանում։ Ոլորտի գլխավոր պատասխանատունը ԳՄՍ նախարարն արձանագրել էր, քոլեջների շրջանավարտների միայն 41%-ն է համարում, որ հաստատությունում իր ստացած տեսական գիտելիքները աշխատաշուկայի պահանջներին համապատասխանում են։ Ուսանողները ավելի քիչ պրակտիկ աշխատանք են կատարում և ավելի շատ լսարանային աշխատանք, և այս ուղղությամբ նախարարությունը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում, և ամենագլխավոր ծրագիրն է դա Գերմանիայի միջազգային համագործակցության գործակալության հետ համատեղ տարվող ծրագիրը, դուալ ուսուցման ներդրումը ՄԿՈՒ համակարգում, որն իրենից ենթադրում է ուսուցում հենց աշխատավայրում։ Դուալ ուսուցման համակարգը ներդրված է թվով 20 հաստատությունների 24 մասնագիտություններով։ Բոլորը շատ լավ գիտենք, որ գործատուին որակյալ կադր է պետք, և որակյալ կադր հնարավոր է ստանել միայն համագործակցության միջոցով։ Ոլորտը կարգավորող օրենքը նախնական արհեստագործական և միջին մասնագիտական կրթության մասին ընդունվել է 2005-ին և վաղուց հասունացած էր լրացումների ու փոփոխությունների հարցը։ Դրանք այնքան շատ էին, որ ըստ էության գրվեց նոր օրենքի նախագիծ, որին կառավարությունը հավանություն տվեց օրերս։ Նոր է նաև օրենքի անունը՝ մասնագիտական կրթության և ուսուցման մասին։ Նախատեսում ենք մշակել որակավորումների ոլորտային շրջանակ, և որի հիման վրա կմշակվեն արդեն այն կրթական ծրագրերը, որոնք որ կներդրվեն ուսումնական հաստատություններում, և երկուսն էլ առանց մասնավորի մասնակցությամբ ըստ էության չի կարող լինել։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։